Գևորգ և Անդրանիկ Վարդանյաններ, ռուսաստանյան կրկեսի անվանի արտիստներ, ուժային ակրոբատներ, Ռուսաստանի հեռուստատեսության առաջին ալիքի Մինուտա Սլավի շոու մրցույթի սուպեր եզրափակչի հաղթողներ։ Գևորգ, Անդրանիկ, դուք շոում եք այժմ միջազգային բեմերում եւ արենաներում, բայց գիտեմ, որ ծնվել եք Երևանում։ Պատմեք ձեր ընտանիքի, ձեր նախնիների արմատների մասին։ Մեր պապին մանկատան երեխա է եղել, որը մեծացել է մանկատանում մինչև 16 տարեկանը։ 16 տարեկանում ինքը ամուսնացել է ու առաջի երեխան ծնվել է 17 տարեկանում պապի ու արդեն հաստատվել է Հայաստանում, Երևանում ավելի ճիշտ, սկսել է աշխատել ու հետո արդեն ինքը ունեցել է 6 երեխա ու բոլորը մեծացել են մի տան մեջ։ Իսկ ընտանիքում ընդունված մասնագիտություն եղել է։ Բոլորը փայտեգործ են եղել։ Մենք կարելի ասել փայտեգործների ընտանիքից ենք։ Ձեզ մոտ էլ ստացվում, հա։ Այո, որովհետև մենք փոքրուց դա տեսել ենք, մենք մեծացել ենք այդ փայտերի մեջ։ Բայց գիտեք, որ ընտանիքում նաև կրկեսի դերասան եղել է։ Այո, իմ փոքր հորեղբայրը Վարդան Վարդանյանը տեսնում է հեռուստացույցով կրկես ու իր մոտ առաջանում է սեր դեպի կրկես։ Ինքը արդեն բավականին տարիքով է լինում, 21 տարեկան է լինում։ Կրկեսի համար մեծ է իհարկե։ Ինքը գնում է կրկես ու ասում է ես եկել եմ որ դերասան դառնամ։ Ու խնդում են ասում են Հաբարանցին ու դերասանը ուր։ Ինչի՞ արդար չի։ Ասում է լավ։ Ու թողում գնում է, սկսում է պարապել։ Իր համարը դառնում է այն, որ ինքը պատրաստում է աթոռներ ու այդ աթոռներով համար է սարքում։ Այսինքն համարը ինչու՞մ է կայանում։ Դնում է շամպայնի շշեր 4 հատ ու աթոռներով կազմում է բուրգ։ Ու ամեն անգամ բարձրանալուց տրյուկ վարժություն է կատարում ձեռքերի վրա։ Երբ որ էթում է կրկես, ցույց է տալի իր համարը, ապշում են ընդեղ։ Վերցնում են եւ ասում են դու խելագար ես, ասում են դու ունես բան ես արել, որ էդի մենակ չինացիքն են անում, էլի, որովհետեւ շատ բարդ ժանր է։ Դե դուք արդեն նրա հաջողություններին հետևելու հնարավորություն ունեիք, հա։ Մենք արդեն այդ վաղ 3 տարեկան ենք, երբ որ ինքը այդտենց գալիս էր տուն, մենք արդեն ես 4 տարեկան էի, Անդրանիկը 3 տարեկան էր։ Ամեն անգամ տուն գալուց մեզ բռնում էր տենց շպագատ էր բացում, ինչ որ մի բան ան ու սկսեց մեր հետ արդեն 4 տարեկանից սկսեց արդեն մեր հետ։ Մայրիկը դեմ չէր։ Որ ճիշտն ասեմ, այդ տարիներին երևի թե ավելի շատ մարդիկ մտածում էին, որ իրանց երեխեքը ինչ-որ բանի հասնեն ու հաստատ իմ հայրիկը կամ մայրիկը չէին ուզում, որ մենք նույն փայտագործի ճանապարհով եթենք, որտեղ տարիների հետ ավելի դժվար ու ավելի դժվար էր լինում դրանով զբաղվելը ու մտածեցին երևի թե որ դա ճիշտ ճանապարհ է մեր հորեղբայրը մեզ չէր կարող ոչ մի վատ ճանապարհի վրա դներ եւ տենց միջև 98 թիվը մեզի պարապացնելուց հետո իր հետ վեկալեց մեզ բոլոր արաբական էմիրատներով ճամփորդության աշխատում էինք տարբեր կրկեսներում եւ ամեն տարի ոնց որ ասած ավելի շատ էինք զարգացնում մեզի ավելի նոր բաներ էինք սովորում նոր բաներ էինք տեսնում Ձեր առանձին համար էր արդեն թե հորեղբոր հետ միասին նույն համարում եք առանձին համար էր մենք Ինչից եք սկսել որ առաջին ձեր համարը ինչ էր իրենից ներկայացնում Մենք շատ առանձին էինք դրուկներ անում հատուկ սարք կար այդ սարքի վրա
բայց իրար հետ էլ էինք փորձում բան անեինք ինչ որ քանի դժվար էր 9 տարեկան երեխան որ իր վրա պայի իր քաշի ինչ որ մեկին բայց մեր մոտ հաջողվեց 99 թվականին մենք արդեն իրար հետ տրյուկներ էինք անում որը անում էին միայն տեսահասակները որովհետև այդ տարիքում շատ դժվար է այդպես բան հարցունքների հասնելը Դե երբ երեխաներն են անում, ոնց որ ասած, շուտ զեղչ են անում, բայց երբ արդեն հասուն տարիքում պետք է զարմացնելու ինչ-որ նոր բան գտնես, որ կարողանաս պահես, չէ՞, դրա համար մենք միշտ ընտրում էինք դժվար ճանապարհը, որովհետև ինձ թվում է ես սիրում եմ այդ խոսքը, ասում է դժվար ճանապարհին շատ քիչ կոնկուրենտներ կան, ու մենք այդ ճանապարհով գնում էինք Եղբայրներ Գևորգ ու Անդրանիկ Վարդանյանները մասնագիտանում են կրկեսային ամենադժվար ժանրերից մեկում՝ ուժային զույգային ակրոբատիկայում։ Նրանց նաև անվանում են քրաֆտ ակրոբատներ։ Կրկեսային կարիերան եղբայրները սկսեցին մեր հայրենակից Տիգրան Հակոբյանի ղեկավարած ռուսաստանյան կոլեկտիվում։ Հայտնի դարձան պրոդյուսեր Գիա Էրաձեի ղեկավարած Բարոնետի կրկեսում հանդես գալով, ուր նրանք արքայական կրկես ծրագրի գլխավոր համարն էին ներկայացնում։ Վերջերս եղբայրները պայմանագիր կնքեցին Մոսկովյան պետական մեծ կրկեսի հետ ու մոտակա տարիներին հանդես են գալու այնտեղ։ Գևորգն ու Անդրանիկը հաղթել են տարբեր կրկեսային մրցույթներում ու փառատոներում, սակայն մինչ այժմ իրենց ունեցած ամենամեծ հաղթանակը համարում են ռուսաստանյան հեռուստատեսության առաջին ալիքի Մինուտա Սլավի շոու մրցույթում ունեցած աննախադեպ հաջողությունը։ Սուպեր եզրափակչում մրցակիցներից առաջ անցնելով նրանք 5 միլիոն ռուբլի մրցանակի արժանացան։ Մեր հայրենակիցները պատրաստվում են մասնակցել Մոնտե Կարլոյի կրկեսային փառատոնին, որը աշխարհում ամենահեղինակավորն է համարվում։ Այդ նպատակով հատուկ մի հնարք են մշակել։ Եղբայրները չեն խզում կապը հայրենիքի հետ, քննարկում են Երևանում ուժային ակրոբատիկայի դպրոց հիմնելու հնարավորությունը։ Սովորաբար ուժային այդ ակրոբատների դուետներում լինում են մեկը ուժայինն է, մյուսը ավելի ոնց որ իր ասիստենտի դերում է ավելի շատ քան վարող, հա։ Ձեր դեպքը բոլորովին այլ է, դուք գրեթե կամ ամբողջովին հավասար եք, հա։ Այո, դուք ճիշտ եք մտածել։ Դա էլ է բացառիկ երևույթ։ Իհարկե, դա բացառիկ է նրանով, որ մենք որ փոքր էինք, մեր մեջ շատ տարբերություն կար։ Ես 3 գլուխ իրանից բարձր էի բոյով։ Բանակից հետո Դուք ծառայել եք հայկական բանակում, հա, ես ուզում եմ հեռուստադիտողը դա նկատի։ Թեև արդեն վաղուց Հայաստանում չէիք ապրում։ Ես եկա գնացի բանակ, Անդրանիկը գնաց հյուրախաղերով Փարիզ հյուրախաղերով։ Հետո ես որ ծառայեցի, արդեն իր վախտը եկավ, ինքն էլ եկավ։ Այդտեղ ստացվեց, որ համարյա 4 տարի մենք բաց թողեցինք, ու երևի դա էլ շատ մեծ դեր խաղաց, որ ինքը համ հասակը բարձացավ, համ քաշը բարձացավ։ Երբ որ ես իրան բանակից հետո տեսա, ասում եմ, ոնց է լինելու է։ Մտածեցինք, որ արդեն վերջն է մեր կարիերայի, կարելի է ասած։ Մենք ես գնացի իմ ճանապարհով, ինքը գնաց իր ճանապարհով։ Ինքը ուզում էր ուրիշ համար սարքեր, ես вообще կրկեսի հետ չէի ուզում կապվել։ 21 տարեկանում շատ դժվար է զրոյից ոնց որ ասած սկսել ինչ որ բանի հասնել։ Չես կարա այդքան, բայց մենք նորից մեր հորեղբայրը դեր խաղաց, ասաց որ պետք է շարունակեք ու ասինք, всё, սկսում ենք նոր ժանր, նոր տրյուկներ, հնարքներ, ու մեր մոտ էդի ստացավ
մենք սկզբից աշխատում էինք Տիգրան Հակոբյանի կոլեկտիվում, դա Ռուսաստանի Ռոսգոսցիրկ հայ դերասանը, որը ունի մեծ շոու, որի մեջ ինքը միշտ հավաքում է հայերին։ 8 հոգի հայ էինք, բայց կոչվում էր հայ-ռուսական կոլեկտիվ ու մեր վերևը միշտ կախած էր հայկական եւ ռուսական դրոշը։ Այ երբ գիտակցում ես, որ հայկական թիմում ես հանդես գալիս օտար երկրում, դա ինչ որ բան ձեզ տալիս է, դա հավելյալ ուժ։ Իհարկե, մենք անգամ մեր հայկական բերդ պարն էինք մցրել այդ պրոգրամայի մեջ։ Դուք ի սկզբանե հենց կրկեսային ձևաչափի մեջ էիք տեղավորեցնում ձեր համարները, թե բեմահարթակում հնարավոր էր այն ցույց տալ։ Փաստորեն ձեզ անհրաժեշտություն եղավ կրկեսայինացնել, հա, ձեր արդեն եղած համարները։ Մենք ի սկզբանե սկսել ենք բեմահարթակներից, որովհետև մեզի կրկեսում ճիշտ ասած լուրջ չէին ընդունում։ Մեզի շատ տարիներ չեն թողել, որ մենք մտնենք մանեժի մեջ, որովհետև մենք այդ բարձունքին չենք եղել։ Լիքը դերասաններ կան, բայց ոչ մեկին չի հաջողվում, որ աշխատի այդ 13 մետրանոց մանեժի մեջ։ Գևորգ Անրանիկ, երբ դանակի հետ գործ ունես, երբ տեսել եմ ձեր համարները դրա վտանգը հեռուստադիտողներ պատկերացնում է, հա, չկա երևի այլ մարդ, ում կարող ես վստահել կյանքդ, եթե ոչ եղբորդ, հա։ Եվ սա հենց այն դեպքն է, երբ դու անսահման վստահություն ունեք մեկ այդ մյուսի նկատմամբ։ 100% մենք իրար զգում ենք, այսինքն եթե իմ աճուսը մի քիչ ցավում է, ինքը զգում է, ինքը նագրուսկեն փոխում է մի քիչ ձախի վրա, որ ես այդ ցավը չզգամ։ Այդ ամենը առանց խոսքերի, ես այնքան մենք իրար հետ աշխատել, այնքան ենք պարապել, որ ես արդեն մի շարժումից ես զգում եմ, որ ինչ պետք է անել, որ հանկարծ ինքը իր ուսը չցավա կամ ես նույնպես պետք է անեմ, որ եթե ցավում էլ է, անենց անեմ, որ շատ ճնշում չընկնի։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Գիտեք, երբ ես նայում եմ ձեր համարները հեռուստացույցով, այ առաջին բանը հանկարծ այս տեղեքի հետ հիմա այս պահին բան չլինի։ Ես պատկերացնում եմ ինչպես է ձեր մայրիկը նայում դա։ Շատ եմ մտածում, մեր հորեղբայրը շատ երկար ժամանակ մեզ թույլ չէր տալի, որ այդ հնարքը անեինք կինժալներով։ Ասում էր, որ միայն կապված պետք է անեք այդ տրյուկը, որովհետև շատ հնարավոր է, որ այդ տրյուկը իրավունք չունես սխալվելու։ Ինչքան էլ վստահ լինեք, մեկը կյանքում ամեն բան պատահում է։ Ուրիշ ընդ չես կարա, դու եթե ասենք կանգնած ես լարի վրա, դու կարող ես, լարի վրից կամ բռնվել կախ։ Իսկ ընդ դու ատամներով կանգնած ես ոտքերով վերև։
Եթե դու ընկնես, այդ կոտրես վիզը, որովհետև երկրորդ բազվանոկի վրա է ամբողջ նագրուցքեն։ Մենք երբ որ այդ հնարքը վերցրեցինք, մենք տեսել էինք ուրիշ եղբայրների կատարմամբ, երբ որ գրանցված էր Գինեսի գրքում ռեկորդի մեջ։ Իսկ մենք վերցրեցինք իրան, մի քիչ փոխեցինք, ավելի դժվարացրեցինք, որ չկրկնվենք ոչ մի ձևի, ու մենք կարանք առանց ամանչելու պարտասենք, որ մենք միակն ենք, որ այդ տրյուկը արել ենք, այդ ձևով ոնց որ մենք ենք անում։ Ձեր մասնագիտությունում կարևոր է ոչ միայն ուժեղ լինելը, այլ նաև դերասանական տաղանդն է այստեղ կարևոր, հա, թե ինչպես մատուցել այդ ամենը, ինչպես դրանից սարքել շոու, եւ դա ձեզ հաջողվում է, դուք ինչ որտեղ սովորել եք այդ արվեստը։ Իհարկե, սովորել ենք մեր հորեղբոր մոտ, ամեն անգամ աշխատելուց ինքը միշտ նայում էր, ամեն անգամ մի բան ասում էր, մենք ամեն անգամ նոր բան էինք փորձում, մենք արդեն զգում էինք ոնց մատուցենք հանդիսատեսին։ Ու մեր մոտ կամաց մենք զգում էինք, որ մեր մոտ կստացվի ամեն ինչ առանց ինչ որ ուսման, որտեղ որ սովորեցնում են դերասանություն դու կարաս սովորես տարիների փորձի վրա, որը որ մենք ձեռք բերեցինք տարիների ընթացքում։ Իսկ երբևէ վնասվածքներ փորձերի ժամանակ եղել է։ Իհարկե շատ վնասվածքներ ու մենք ուղիղ 2 տարի բաց ենք թողել այս կարիերան սկսելուց հետո, որովհետև եղբայրս հնար կատարելու ժամանակ մկանը կտրվեց ու շատ ժամանակ է պետք որ տարի էր Անդրանիկ վերականգնվի, որովհետև իմ թևը ոչ բարձրանում էր, ոչ իջնում էր ու ինչ արեցինք մենք այն տրյուկները ու հնարքները, որ անում էինք մինչև այդ մենք փոխեցինք։ Ու նորից կարելի ասել 0-ից 20։ Ինչը որ կապված էր ձեռքերի հետ, մենք փոխեցինք գլխի վրա, եթե նկատել եք ոտքերի վրա։ Հիմնականը մեր աշխատանքը կապված է կամ գլխի վրա, կամ ոտքի վրա։ Ինչ պատճառով, որովհետև ես չեմ կարող աշխատացնել դաժե 70% չեմ կարող աշխատացնել իմ այս մի ձախ ձեռը, ոնց որ տարիներ առաջ, մինչև այդ վնասվածքը ստանալը։ Գեորգ, գաղտնիք չէ, որ եթե հեռուստատեսությունը քո մասին չի խոսում, ուրեմն համարի թե դու գոյություն չունես, ամեն դեպս դերասանների դեպքում դա այդպես է։ Ձեր բախտը վերեց, որ ձեզ նկատեցին նաև Ռուսաստանի հեռուստատեսության առաջին ալիքում եւ այն ինչ որ դուք արեցիք Մինուտա Սլավի շոու մրցույթում, դա աննախադեպ մի բան էր, հա։ Ինչպես հայտնվեցիք այդ ֆորմատում։ Կազմակերպվում էր մեծ կաստինգ, որտեղ մենք մասնակցեցինք եւ անցանք նախընտրական փուլում, մեզ խնդրեցին, որ մենք ցույց տանք մեր լավագույն հնարքը, որը որ կինժալներով ատամների վրա ստոյկերն է։ Ու մենք մտածեցինք, որ հիմա մենք ցույց կտանք մեր ամենա Բա երկրորդ փուլում ինչ ցույց տանք։ Հետո ինչ ենք անելու։ Ու մենք ցույց տվենք մի հատ հնարք եւ այդ հնարքով մենք անցանք առաջ։ Հետարքիր է, որ սուպեր եզրափակիչ ձեզ հետ միասին դուրս էր եկել եւս մեկ մեր հայրենակից Ռաման Խալաֆյանը աճպարար, փաստորեն մրցակից էիք հայերով իրար, թե ընկեր էիք նաեւ։ Մենք լավ շփման մեջ էինք Խալաֆյանի հետ, ընկերացանք, այնտեղ շատ լավ տղա է, լավ աճպարար է։ Ու մենք ճիշտն ասեմ, մենք ոչ մեկին չենք համարում մեր մրցակիցը, մենք չենք եկել մրցելու, մենք չենք եկել հաղթանակի հետևից, մենք եկել ենք մեր արվեստը ցույց տալու։ Բայց ոնց չէիք եկել հաղթելու համար, ձեր կամքը իմանալով պետք է նպատակ դրած լինեիք ու հասնեիք դրան։ Իրոք չենք մտածել մինչև վերջում էլ անգամ ես չէի պատրաստել ոչ մի խոսք, որ ես վերջում կկանգնեմ ինչ-որ մի բան կասեմ հաղթանակից։ Ու ասնիկ նենց էր, որ բոլորը պատրաստել էին, չգիտեմ ինչու, բոլորը վստահ են, որ իրանք հաղթելու են։ Ու պատրաստել էին ու այդ իրանց գրածները սովորում էին, թե ինչ պետք է ասեն, որովհետև վստահ էին իրանք, որ
մենք ոչի բան չենք պատրաստել, որ ինչ-որ երբ որ մեզի հայտարարեցին, որ առաջին տեղ հաղթել է, Անդրանիկ, բա ինչ ենք ասել, հիմա դեսա մի բան կմտածենք։ Եվ ինչ ասեցի։ Ասեցի սաղին շնորհակալություն ամեն ինչի համար ու всё, այդքան բան։ Братья Варданян! Братья Варданян! Победители шоу «Минута славы». Вот они, наши герои. Спасибо։ Ինչ-որ բան փոխվեց այդ հաղթանակից հետո ձեր կարիերայում, ձեր կյանքում։ Հասկանում ենք, որ պետքա մենք ավելի մեծ բարձունքների ձգտենք։ Մենք չենք կանգ առնելու, մենք խոսքի գիտենք, որ կարելի է ավելի շատ բան անել, կարելի է ավելի մեծ բարձունքի հասնել։ Էդի այն վերջը չի, որ մենք հասանք ու всё։ Գիտեք, մի վտանգ կա այլ այդ ձեր մասնագիտության մեջ։ Ես լրագրող եմ, ամեն օր նոր հոդված եմ գրում, ամեն օր նոր զրուցակիցների հետ հարցազրույց եմ անում։ Ձեր մասնագիտության մեջ հնարավոր է սպառվել, այսինքն գա մի օր, երբ արդեն բոլոր հնարավոր հնարքները արդեն արած լինեք, չկա տենց վտանգ։ Կա, իրոքից մենք ունենք մի երազանք, որը որ ուզում ենք կատարենք, հնարք կկատարենք ու այդ հնարքից հետո այլևս ոչ մի հնարք չենք ուզում սովորենք ու կթողնենք մեր նպատակը Այսինքն ոնց թողնեք եւ չեք շարունակելու այդ կարիերան։ Շարունակենք, թողենք նույն համարները։ Նույն համարները այդ աստիճանին որ հասանք արդեն ինքը կպահվի մենք ունենք էլի համարներ որը որ իհարկե դժվար կլիներ ցույց տալ կենդանիների հետ մենք աշխատում ենք ուխտերի հետ մենք ունենք ուխտեր որոնց հետ աշխատում ենք Այդ իրանք են ձեզ հետ աշխատում նու մենք էլ ենք իրանց հետ աշխատում իրանք ոնց որ մեր երեխեքը լինեն մեր փոքրերը լինեն իրանց շատ լավ ենք նայում իրանք մեր ոնց որ ասած գործընկերներն են, իրանք էլ են արտիստ համարվում։ Տղաներ, ձեր այ ասպարեզում կերկեսում, ձեզնից բացի նվաճումների, ձեռքբերումների հասած հայերի հետ շփվում եք, կան այդպիսի հայեր։ Կան, իհարկե կան, շատ հայեր կան, ովքեր շատ մեծ բարձունքների են հասել, ուղղակի իրանց մասին ոչ մեկ չգիտի։ Կրկեսի հայ արտիստներից շատերը նկատելի հաջողությունների են հասել արտերկրում։ Աճպարարներ Սոս եւ Վիկտորիա Պետրոսյանները այժմ ապրում ու ստեղծագործում են Գերմանիայում։ Նրանց վարպետությունը գերել է տասնյակ երկրների հանդիսատեսների։ Ամուսիններին հաջողվել է կրկեսային 4 ռեկորդ սահմանել, որոնք հաստատված են Գինեսի ռեկորդների միջազգային գրքի կողմից։ Դրանցից վերջինը աննախադեպ է։ Վիկտորիան Սոսի օգնությամբ 60 վայրկյանի ընթացքում 13 անգամ զգեստափոխվում է։ Տիգրան Հակոբյանը իր կրկեսային կարիերան սկսել է Թբիլիսիում։ Սկզբում մասնագիտանում էր ակրոբատիկայում, այնուհետ սկսեց կենդանիներ վարժեցնել՝ ձիեր, կապիկներ, գետաձիեր։ 2007-ին Տիգրանը մեկնեց Մոսկվա կրկեսային արվեստի 3-րդ միջազգային մրցույթին մասնակցելու ու այդպես էլ հաստատվեց Ռուսաստանի մայրաքաղաքում։ Այնտեղ նա իր սեփական կրկեսային խումբը հիմնեց, որը այժմ երկրում լավագույններից մեկն է համարվում։ Ռուսաստանի վաստակավոր արտիստներ Կարինա եւ Արթուր Բաղդասարովները հաջողությամբ շարունակում են իրենց անվանի հոր վագրեր ու առյուծներ վարժեցնող Միխայիլ Բաղդասարովի գործը։ Քրոջ եւ եղբոր անկրկնելի դուետը Մոսկվայի Յուրի Նիկուլինի անվան կրկեսի հպարտությունն է։ Իսկ Բաղդասարով ավագը շարունակում է ղեկավարել Նիժնի Նովգորոդ քաղաքի պետական կրկեսը։ Ակրոբատներ Արևիկ եւ Տաթևիկ Սեյրանյանները ծնվել են Հայաստանում, բայց այժմ բնակվում են Միացյալ Նահանգներում։ Ծնողների հետ միասին
Ֆլորիդայի նույն կրկեսում են աշխատում։ Հայրը Գագիկը ծաղրացու է, մայրը Անահիտը կենթանիների վարժեցնող։ Կրկեսային արվեստի 5-րդ միջազգային մրցույթում քույրերի ներկայացրած բացառիկ համարը զարմացրել էր բոլորին։ Նրանք երկուսով կարողացել էին տեղավորվել 60 սանտիմետրանոց խորանարդ տուփի մեջ։ Իսկ ոնց եք պատկերացնում ապագան, ուշ թե շուտ այս ամենին վերջ տալու ցավոք անհրաժեշտություն կլինի եւ ցավոք ձեր ասպարեզում այդ օրը շատ հեռու չի լինում, հա 40-ից հետո դժվար է լինում շարունակել։ Ուրիշ ժանրերում մեր աշխատանքը շարունակեն կրկեսում։ Մինչև խոր ծերություն կարելի է զբաղվել այդ գործով, պարտադիր չի որ մենք լինենք որպես արտիստ, մենք կարանք պարապացնենք, մենք մտածում եք ձեր դպրոցը, Վարդանյանների դպրոց ստեղծելու մասին։ Կուզենայինք մեծ հաճույքով, դրա համար ժամանակ է պետք ու որը որ մենք չունենք, մենք հիմա ավելի շատ զբաղված ենք մեր հնարքներով, մենք այդ տարիքը չի որ հիմա մենք թողնենք ամեն ինչ։ Դուք բարեբախտաբար չեք կորցնում կապը հայրենիքի հետ եւ լինում եք Երևանում եւ ապրում եք նաեւ երևի երևանյան կրկեսով եւ անհամբեր սպասում եք այն օրվանը, երբ վերջապես կվերաբացվի երևանյան կրկեսը։ Իհարկե, սպասում ենք, մեզ Սոս Պետրոսյանը կապ ենք պաշտպանում, մեր կրկեսի տնօրեն Սոս Պետրոսյանը մեզ ասում է, որ 2018 թվականի, եթե չեմ սխալվում, պետքա որ արդեն պատրաստ լինի։ Ու հուսով ենք, որ մենք մասնակցելու ենք բացմանը։ Անհամբեր կսպասեմ նաև ես այդ օրվանը ձեզ Երևանյան արենայում տեսնելու ակնկալիքով։ Ձեզ մեծ հաջողություններ հպարտանում ենք ձեզանով տղաներ։ Շնորհակալություն։